Ջրմուջին, սիրելի հեռուստադի տող բարեկամներ, երգը, որ հնչեց, հեղինակն է վաստակաշատ ուսուցիչ, մի շարք երգերի հեղինակ և դպրոցական պիեսների բեմադրիչ Էմմա Անտոնյանը։ Էմմա Անտոնյանը, հայրական ազգանունը Հունանյան, ավարտելով Վանաձորիտի 6 միջնակարգ դպրոցը, նույն տարում ընդունվել և գերազացությամբ ավարտել է Վանաձորի ամենայն հայոց բանաստեղծի անունը կրող մանկավարժական ինստիտուտի պատմություն և հասարակագիտություն ֆակուլտետը։ Այնուհետև աշխատանքի է գործողվել Թումանյան բանավանի, այժմ Թումանյան քաղաքի Խաչատուր Աբովյանի անվան միջնակարգ դպրոցում։ Այնուհետև աշխատանքային ուսուցչական առաքելությունը շարունակել է Վանաձորի թիվ 15 և թիվ 8 միջնակարգ դպրոցներում, իսկ 2001-ից հրավիրվում է Պուշկինի անվան թիվ 4 միջնակարգ դպրոց, ուր և աշխատում է մինչ օրս։ Էմմա Անտոնյանի հետ սկսել եմ աշխատել 2010 թվականից, երբ նշանակվեցի Վանաձորի համար 4 հիմնական դպրոցում որպես ուսումնական աշխատանքների գծով տնօրենի տեղակալ, այնուհետև 2013 թվականից արդեն սկսեցի ղեկավարել այդ դպրոցը արդեն որպես գործադիր տնօրեն։ Նա մշտապես աշկի ընկել որպես ստեղծագործող ուսուցիչ, այդ են վկայում նրա կողմից գրված բազմաթիվ երգերը, ինչպես նաև բեմադրությունները, հատկապես Եղեռնի հարյուրամյակին նվիրված միջոցառումների շարքում։ Դա սեր է սերմանում մեր աշակերտների մեջ դեպի արվեստը, դեպի մշակույթը։ Նա մշտապես կապ է պահպանել և աշակերտների հետ կապ է ստեղծել լորվա արվեստագետների հետ հանդիպումների միջոցով։ Այո, որ կրթական հաստատություններում էլ, որ աշխատել է Էմմա Անտոնյան ուսուցիչը, մանկավարժը, կրթության ու մշակույթի նվիրյալը, մշտապես բարձր է պահել մանկավարժի և տվյալ կրթօջախի պատիվը։ Նա չի եղել սոսկ ուսուցիչ, իր խոսքով ուխտավորի երկյուղացությամբ է ամեն անգամ ոտք դրել իր համար սրբատեղի համարվող դպրոց։ Չբավարարվելով միայն դասապրոցեսով, նա արտադասարանական միջոցառումներով լրացրել է այն պակասը, որ բոլոր ուսուցիչներն էլ զգում են մեկ դասաժամի ընթացքում։ Գեղեցիկ հիշողություններ են արթնացնում ֆիլմի հերոսի կողմից բեմադրված հայրենասիրական մեծ լիցքեր ամփոփող հայի սրտում անթեղված, հայի ճակատագրով լցված բեմադրությունները, անին հայոց մայրաքաղաք, պապիս հուշերը, հույսի և կարոտի բանալի։ Այս ստեղծագործությունները ոչ միայն դպրոցական բեմադրություններ են, այլև գործնական անմոռաց հանդիպումներ, դեռահասների, փոքրիկ դերասանների և բեմարվեստի երախտավորների հետ։ Դերակատարությամբ Ջիվան Սարգսյանի, Գագիկ Դուրմիշյանի, Արթուր Պապիկյանի և Սևակ Սարգսյանի, հնչյունային ռեժիսոր Սեթրակ Զարգարյանի մասնակցությամբ։ Երանի ձեզ ծավակներս, ուչ է պակերասնում, ինչ կատ է զորերը։ Այդ հատությունները ինչքան դժվատ է, ինչքան կարը, բայց սպարուշեն։ Իհարկե կպատում եմ, այսպես թե այնպես այդ պատմությունները անվերջ։ Վայ մամա եկա, մայրի, ինչ լավ է եկա։ Thank you.
Հուզված եմ, շատ եմ հուզված, որ պատանիների շրտներից է հնչում հայրենասիրական երգեր, արտասանություններ։ Եվ հուզմունքս ինձ խանգարում է, որ ես այս տարիքում խոսեմ։ Այս տարիքում մեծամեծ մարդիկ շատ են նստել, եւ նրանց առջև ես ելույթներ շատ եմ ունեցել։ Խոսք ասելն ինձ համար դժվար չէ, երբեք չի եղել։ Բայց երբ տեսնում եմ պատանիներ, որոնք հայրենասիրության մասին են խոսում, սա ինքնին ինձ կաշկանդում է։ Եթե ուզում ենք հասկանալ անկախության արժեքը, գինը դրա, ուրեմն պետք է լավ ուսումնասիրենք մեր ժողովրդի պատմությունը։ Նա, ով հայ ժողովրդի պատմությունը չգիտի, այս հայրենիքի, այս Հայաստանի, այս երկրի, այս անկախության արժեքը երբեք չի իմանա։ Անկախությունը մի օրվա, երկու օրվա, 10-20 տարվա պատմություն չունի, տարերի խորքից է գալիս, որքան նահատակներ են տվել, ինչ մտավորականներ, ինչպիսի մտքեր, ինչպիսի ոգի են տվել սերունդներին, որ սերունդների մեջ երբեք չմարի անկախության գաղափարը։ Ես ուրախ եմ և հուզված անշուշտ։ Շնորհավորում եմ Պուշկինի անվան դպրոցի տնօրինությանը, ուսուցչական կազմի, Էմմա Հունանյան, թե Անտոնյան, երկուսն էլ ասում եմ, շնորհավորում եմ ձեզ, ապրեք, ապրեք, երեխեք ջան, դուք հատկապես շատ լավ խաղացիք ձեր դերը, Աստված օրհնի ձեզ ամենքիդ, և ձեր ծնողները իրավունք ունեն հպարտանալու ձեզանով, քանզի դուք ապագայի լավ դերասանները կլինեք, պետական, քաղաքական գործիչներ, ուսուցիչներ կլինեք, վստահ եմ ու չեմ կասկածում։ Եվ այստեղ ուզում եմ թե Հրաչյա Սարուխանին, որ այստեղ նստած է, ծափարել, թե Ջիվան Սարգսյանին։ Ես Տիկին Էմմայի մասին կասեմ այլ բաներ։ Իր մեջ խոսում է մեծ արվեստագետը, մեծ հոգի ունեցող էլիտար կին, հրաշալի մայր, եւ ես որպես այս քաղաքի դերասան, մարդ, որպես եւ հարգող, սիրող Տիկին Էմմային, որպես մասնագետ, որպես պատմության մասնագետ, որպես երգահան, ես այս վերջերս եմ իմացել, որ նա նաև երգահան է, եւ չէի էլ կասկածում, որ այդպիսի մտքեր, այդպիսի խոհեմ կինը ինչի էլ ունենա այդ Աստծո տված այդ երգ հորինելու այդ արվեստը։ Ես խոնարհվում եմ, ես հենց այնպես չհամաձայնվեցի, որտեվ շատ առաջարկներ են եղել, եկեք գիտեք ինչ, այսպիսի բան ենք մտածել, բան չեմ ուզեցել մերժել, բայց նաև չեմ ուզեցել լինել այդտեղ, ուզեցել եմ ինչ-որ բանով օգնել, բայց ոչ լինել այդտեղ, իսկ Տիկին Էմմայի առաջարկը ես չէի կարող և չլինել, և չմասնակցել։ Կատարումներ մենք լսեցինք, ճիշտ է, ապրես Նիկոյաջան, շատ ապրես, քու երգը լավ է, բարդը չէ, բայց ինչ որ մի բան ոնց որ ինչ է, ախր երգը, որ տխուր նոտայով սկսվում է,
Լավատեսական շիշտ ունենա պիտի ավարտվի, չէ՞։ Ճիշտ չեմ ասում։ Բայց ես չեմ ուտի փոշի։ Ո՞նց գաս։ Համեն ինչ որ 25 կաս էս էլ փոխում։ Կարող եմ իբան փոխ։ Օ՜։ Պապի ջան, ալերի ես եմ մասնակցել։ Ես եմ։ Ո՞նց շոքից փոմը ձեր ցավը տանի։ Ես բոլորը դեր մասնակցում եմ։ Համեն ինչ եմ զարմանում որ ճիշտ է Անգես Սարգսյանը երիտասարդ է, բայց խելքը գլխին մակավար է, ագիտի ինչ պիտի անի է, գիտի է, որ Սարգիս պապի թորները, որ բեմ բարձրացան չէ, ինչ ցերեկույթ ուզում է լինի, ախր շենք ու շնորհքի կբերեն է։ Էմմա Անտոնյանի հաջողությունների անխոս վկայություններն են մարզային և հանրապետական օլիմպիադաներին, պատմություն և հասարակագիտություն առարկաներից նրա լավագույն սաների ցուցաբերած բարձր գիտելիքներն ու նվաճումները։ Բավական է հիշել, որ վերջին 10 տարիների հանրապետական օլիմպիադաներում շահել են մրցանակային տեղեր, նրանցից 4-ը առաջին մրցանակ։ Ցուցիչ արվեստագետի դասավանդման ունակությունների և մեթոդների մեջ նպատակ չունենք խորանալու, բայց այդ մասին լավագույնս խոսում է այն փաստը, որ նրա սաներից շատ-շատերը ընտրել են սիրելի ուսուցչուհու մասնագիտությունը, դարձել լավագույն ուսուցիչներ, ավելին ոմանք էլ համալրել են պատմաբան գիտնականների շարքը։ Էմմա Անտոնյանի մասին խոսելը ինձ համար առանձնակի բավականություն է, որտեղ ես խոսելու եմ իմ շատ սիրելի ուսուցչի մասին, Վանաձորի Գաբրիել Սնդուկյանի անվան թիվ 8-րդ դպրոցում միջնակարգ կրթություն եմ անցկացրել, որտեղ իմ պատմության ուսուցչուհին է եղել հարգարժան Անտոնյանը։ Առանց այսպես ասեմ ավելորդ ուրճացնելու, բայց վստահաբար նաև կարող եմ ասել, որ մասնագիտական ընտրությանս համար ամենամեծ ներդրումը թերևս ունեցել է նաև Էմմա Անտոնյանը, որ առաջիններից մեկն է եղել պատմության որպես առարկայի նկատմամբ սեր արտնացնելու իմաստով, բայց Էմմա Անտոնյանին առանձնացնել սոսկ որպես պատմության ուսուցչուհի շատ քիչ կլինի թերևս ասել, որովհետև նա այնքան լայն մտահորիզոնի, այնքան համակողմանի զարգացած անձնավորություն է, որ մի ասպարեզում չէ, որ կարելի է նրա մասին խոսել ու չդադարել խոսելուց։ Ես նաև կառանձնացնեմ հատկապես երգի ասպարեզը, որը հրաշալի ստեղծագործում է Վիգին Անտոնյանը։ Աստղ կշիր հավատքս չափով,
են չանի պատում, միտք երանելի, ահականի դարճաշակում եմ կեզ, այդ սովյալի պես պատուսածը հելի։ Շատ վաղուց, մոտ 3.5 տասնամյակ, և ամեն անգամ, ամեն հատիպան ժամանակ ես բացահայտել եմ նրան։ Իմ առաջին բացահայտումը նվիրված է Անտոնյան լրագրողին, ով մանկավար մայրիկիս մասին հոդված էր գրել, և այդ հոդվածում ժովի էր բացահայտել այդ բարդ մասնագիտության բոլոր նրբերանգները։ Ես հասկացա, որ նա ոչ միայն լրագրող է, այլև մանկավար։ Իմ երկրորդ բացահայտումը Անտոնյան ուսուցչի մասին է։ Ուսուցիչ այդ բառի իսկական ամենալայն իմաստով, ուսուցիչ, ով ոչ միայն սովորեցնում է, այլ ումից սովորում են։ Բազմաթիվ անգամներ առիթ եմ ունեցել ներկա լինելու նրա դաս ստեղծագործություններին, նրա 45 րոպեանոց իմաստնացող լրություններին, պատիվ եմ ունեցել մասնակցելու նրա կազմակերպած գեղեցիկ միջոցառումներին, և ամեն անգամ այդ միջոցառումներից հեռացել եմ, ինձ հետ տանելով սպասումը հաջորդ գեղեցիկ միջոցառումների։ Մյուս բացահայտումս Անտոնյան երաժշտի երգահանի մասին է, բայց այդ մասին ավելի լավ կներկայացնեն հավանաբար երաժիշտները։ Ուղղակի ուզում եմ որպես բանաձևում այս ամենի ասել, որ մեր Վանաձորի լորվա արվեստագետների աստղաբույլը թերի կլիներ, կիսատ կլիներ, անավարտ կլիներ ու գորշ կլիներ, եթե Վանաձորում չապրեր ու չստեղծագործեր Էմմա Անտոնյան արվեստագետը։ Այո, նա արվեստագետ է այդ բառի ամենալայն իմաստով, և ամեն անգամ նա իր գործունեությամբ ապացուցում է, որ մեր ժողովուրդը չի սխալվել, և բոլոր լուսեղեն մարդկանց ուսուցիչ անունն է տվել։ Եվ որպես հավելում ասեմ, որ նա այն արվեստագետներից է, ովքեր ոչ միայն ապրում են արվեստում, այլ այդ արվեստը կրում են իրենց մեջ, և այդ արվեստով նա ապրեցնում է իր սաներին, իր շրջապատի մարդկանց, և դրանով գեղեցկացնում է մեր կյանքը։ Ոգեշնչվելով Արցախյան գոյամարտի պայքարով, Էմմա Անտոնյանը ստեղծել է հայրենասիրական բազմաթիվ երգեր, որոնցից են «Շուշին», «Թող բացվեն վարդեր», «Ղարակիլիսա», «Չքնախ իմ երկիր», որոնք բազմից են հնչել մանկապատանեկան փառատոներում, աժանացել ժյուրիի բարձր գնահատանքին։ Նրա երգերը տոգորված են հայրենասիրությամբ, հայրենիքի, բնության և ամենից կարևորը մայրական սիրով։ Էմմա Անտոնյան մարդ ուսուցիչ ստեղծագործող տեսակը ներկայացվել է տարբեր ամսագրերում ու թերթերում, որոնցից հատկանշական է Ջանիբեկ Ղուկասյանի «Ծավալուն դիմանկարը» Մաշտոց հանդեսում,
և Կարինե Պապիկյանի նույնպես մի ծավալուն հոդված կանաչ լորի ամսագրում։ Եվ բնական է, որ այս երկար տարիների տքնաճան աշխատանքը գնահատանքի է արժանի։ Էմմա Անտոնյանն իր ուսուցչական և ստեղծագործական երկարամյա աշխատանքի շնորհիվ պարգևատրվել է Հանրապետության վարչապետի և Լոռու մարզպետի շնորհակալագրերով ու պատվոգրերով, երկու անգամ ճանաչվել Լոռու մարզի լավագույն ուսուցիչ։ Երբ մեր փառատոներում հաջողակի լսվում էր Էմմա Անտոնյանի անունը, ինձ շատ հետաքրքրեց այդ անուն ազգանունը և անձը ընդհանրապես ով է, քանի որ ես քաղաքի երաժիշտների ցանկում եմ գտնվում, այսպես ասած, ինձ համար շատ զարմանալի, որ կա մի անձնավորություն, որ այդպիսի գեղեցիկ լիրիկական երգեր է գրում։ Եվ բախտ վիճակը ծանոթանալ իհարկե Ստեփան Դալակյանի միջոցով, որովհետև նրան հանձնարարված էր Էմմա Անտոնյանի երգերից մեկը, որի գործիքավորումը պետք է կատարեի ես։ Դա մի հիանալի երգ էր, Ղարակլիսային նվիրված, ես գործիքավորեցի, շատ հաճույքով մենք մինչև օրս երգում ենք այդ երգը, նվագում ենք այդ երգը, և ես պետք է պարտավորված զգամ նրա հաջորդ ուրեմն երգերը բոլորը, ինչքան որ հնարավորություն ունեմ, նոտագրեմ և գործիքավորեմ։ Կարծես թե առանձնանում և վեր է հառնում մանկավարժի մասնագիտությունը, որի կրողները իրենց ստեղծագործական որոնումներում ստեղծելով նոր դիրքորոշումներ, նոր մոտեցումներ մանկավարժական հիմնախնդիրներին, ստեղծում են իրենց մանկավարժի ուրույն ստեղծագործական աշխարհը, որտեղ մանկավարժի մասնագիտությունը վեր է ածվում իսկական արվեստի։ Ուշկինի ավանդ իր 4 դպրոցի հիմնի հեղինակը նույնպես մեր ընկեր Անտոնյանն է, իսկ գործիքավորումը Արթուր Ղազարյանինն է։ Էմմա Անտոնյանի ամենամեծ ստեղծագործությունը իր սիրելի ընտանիքն է, հրաշալի 3 զավակները, 6 թոռները։ Վահագն Անտոնյանը լրագրող, ռեժիսոր, խաղաղության, երկխոսություն, հասարակական կազմակերպության աշխատակից։ Ռուզաննա Անտոնյանը քիմիա և կենսաբանություն առարկաների ուսուցչուհի, և Անուշ Անտոնյանը անգլերեն լեզվի և գրականություն առարկայի ուսուցչուհի, իսկ ամուսինը լրագրող, երգիծաբան, դրամատուրգ Գագիկ Անտոնյանն է,
ով արդեն 20 տարի Հայաստանի Հանրապետություն թերթի Լոռու մարզի սեփական թղթակիցն է, ասել է թե մեր մատենագիրը Լոռուց։ Ստեղծագործիր և դասավանդիր, սիրելի ուսուցչուհի, քո ստեղծագործությունները և գեղեցիկ դասերը մի իսկական անմոռաց հուշեր են։